Մեր անցնող պատկաններու մեջ խոսինք Աստուծո թագավորության մասին եւ երբ բացատրեցինք թե ինչ Աստուծո թագավորությունը եւ ասինք թե Աստուծո թագավորությունը արդարություն, խաղաղություն, որ գնշանագե ուրախություն, սրբոքիով, այդ է Աստուծո թագավորությունը, խոսեցանք արդարության մասին Եվ անցյալ գիրագյալ արդարության հակուսներու մասին խոսեցանք։ Իսկ երբ կխոսենք Աստուծո թագավորության մասին, խոսեցանք քիչ մի խաղաղության մասին, եւ ասենք թե խաղաղությունը ուրդեղ են գուկա, եւ այն գետին վրա գետրոնացանք, որ երկու կարևոր բաներ կան խաղաղության հետ կապունեցող, ասենք առաջինը խաղաղություն ունենանք, երբ մարդոց հետ խաղաղություն ունենք, այսինքն մարդոց հետ հարցեր չունենք, եւ ադիգա մեզի ուրախություն կպատճառե։ Իսկ երկրորդ մասը քիչ մը թվա, բայց շատ չխորընկացանք, անալ Աստուծո հետ խաղաղություն ունենալուն հետ, Աստուծո խաղաղություն ունենալուն հետ այն է, որ մենք մեր մեջը խնդիրներ ունենք, որ կպայքարինք անոնց հետ, որ գաբ ունին մեր հոգևոր վիճակին հետ, և մեծ մասամբ գաբունի Աստուծո վստահելու կամ չվստահելու հետ։ Եվ այսօր պիտի խոսենք Աստուծո խաղաղության մասին։ Եվ այն հատվածը, որ մեր պաշտամունքին սկիզբ գարտացինք Ֆիլիպեցի 4:6-9, հոնդեղը մեզի խոստում մը գուտա, որ մենք պիտի ունենանք այս Աստուծո խաղաղությունը մեր սրդերեն ներս, բայց փամ մը գա, որ պետք է ունենք նախ, Եվ ադիգա անելեն վերջն է, որ Աստուծո խաղաղությունը պիտի ունենանք։ Եվ առաջին երկու համարները մեզի ադոր քախնի կգսեն, Ֆիլիպեցի 4:6-ը գսեն, «Մի մտահոգվիք որևէ բանի համար, հապա ամեն բանի մեջ աղոթքով ու աղերսանքով, շնորհակալությամբ միասին կիցուցեք ձեր խնդրանքները Աստուծո»։ Մեկ խոսքով, ձեր ներսիթին մի պայքարիք հարցերով, որ ձեզի կջնշեն։ Հոգ մի ընեք։ Այս հոգ ընելը ինչ վնասներ ունի, գիտեք, մինչև մեգումը գրնա մեր ծնել։ Մենք աչապ ձաների չենք արներ, բայց եթե շարունակենք հոգ ընելու մեջ մնալ, մեր վերջավորության գրնանք նաև մենք մեր կյանքին վերջ տալու մաս կազմել։ Ինչ փամ որ այսօր քու մեջ քեզի գխանգարե, ինչ փամ որ քու սիրդիտ վրա ձաներ կգշրե և քեզի կձանրափերնե, Աստուծո խոսքը հոստեր մեզի շատ բարձ եւ հստակ կսե, աղոթքով դերոճը դար։ Շատ բարձ է։ Հարցը մտահոգություն։ Ով չունի։ Ամենքս ունենք մտահոգություններ։ Բայց կսե, աղոթքով դերոճը դարեք։ Ձեզի փամը ասեմ, հավատացյալը իրավունք չունի խանգարված վիճակ ունենալ։ Ինչու՞, որովհետև դերը խոստացած է մեզի խաղաղություն։ Խաղաղություն ոչ թե միայն, երբ որ ամեն բան լավ է, ամեն մարդ կնա խաղաղել, երբ որ ամեն բան լավ է։ Խաղաղություն նույնիսկ ամենաքեշ բարականերու կամ վիճակներու մեջ։ Եվ այստեղը մեզի քախնիկը կդրվի, որ ամենաձանր վիճակներու մեջ նույնիսկ պետք է դանինք այս մեր ձանրափերությունը Աստուծո աղոթքով։ Եվ ինչ պիտի պատահի 7-րդ համարը գսե, եւ Աստուծո խաղաղությունը, որ ամեն միտք է քերիվեր է, պիտի բահբանե ձեր սիրտերն ու մտածումները Հիսուս Քրիստոսով։ Ինչ պիտի պատահի եղեր։ Աստուծո խաղաղությունը պիտի իշխե մեր սրտերուն եւ մտածումներուն վրա։ Հոնչե միշտ մեր դժվարությունը, մեր սրտերը, մեր մտածումները, մեր սրտերը կխանգարեն։ Եվ մենք տակնու վրա վիճակ կունենանք եւ գսենք, թե մենք քրիստոնյա ենք։ Արդյոք որ մեկը սխալ է, քրիստոնյա լալը, թե ոչ մտահոգություն ունենալը։ Եթե գսենք, որ քրիստոնյա ենք, չենք կնարսել, որ միշտ մտահոգություններ ունիմ։ Եթե մտահոգություններ ունիս, չես կնարսել, որ դու քրիստոնյա ես, որովհետեւ այդպես չի կնարը լալ։ Բանի համար հոգ մի ունեք գսե համարը։ Մեկ խոսքով ոչ մեկ բան դուրս կմնա աս բանի համարին մեջ։ Գսես, ով, աս բաները դերոճը գդանիմ, բայց այս բանը ես պետք է ընեմ, ես պետք է մտածեմ, ես պետք է խորիմ ադոր մասին, և
ես լուծում պետք է գտնեմ։ Ցեզիս է, մեկ բաժին ունինք ամեն բանի մեջ, մեր աղոտքի մեջ նույնիսկ բաժին ունինք ունելիք։ Բայց երբ որ դերոջը գտանինք, փամը, հարցը, անդեղ դեր խաղություն կուտա այն միտումով, որ դերը պատասխանները պիտի դա այդ հարցին, եւ մենք այդ պատասխանները գտնելով պիտի շիտակ բանը ունենք։ Եվ պիտի իրար չանցնինք մեր ցանկերը դակնու վրա պիտի չլան, որովհետև հարց մը գա մեր ցանկի մեջը, որ չենք կարնար լուծել։ Ուրեմն խաղություն ունենալը մեր սիրերի մեջ, մեր ցերքի մեջ է։ Մենք պետք է ընդրենք հոգ չնել։ Փոխհնդրությունը դված է Աստված հոգնելուն։ Գսե ինձի դվեք ձեր հոգերը։ Ինձի հանցնեցեք։ Եվ այստեղը քերեցիկ պատկեր մը գա, Աստված միշտ մեզի հրավեր գուղե, որ մեր ամեն հոգերը իրեն հանցնեք։ Եկեք ինձի դվեք գսե։ Ես պատրաստ եմ առնելու, եկեք ձեր հոգերը իմ վրա ցկեցեք գսե։ Փանի մամար այսօր հոգ կնես, հիմա որ ոս նստած ես սրդիտ մեջը, անխաղաղ վիճակ մգա, փամ մգա, որ քեզի կպրնե, գնեղե, այսօր ադիգա դերոջ դար։ Դեր Աստված գսե, եկուր ինձի և ցկե, ինչ որ քեզի գնեղե իմ առջևս։ Այսօր փամ մգա, որ սրդիտ վրա շատ ծանրացած է, Աստված գսե, եկուր և ինձի դուր։ Եվ Աստուծո խոսքը այս հոգերու մասին շատ քերեցիկ բաներ գսե, Սամոս 55:22-ի մեջ գսե, ու հոգը տերոջը վրա ցկե, ու ան քեզ պիտի խնամե, անիգա արդարը երբեք պիտի չսասանեցնե։ Հոստեղը խոստում մը գա, սիրեներ, բայց խոստումին դիմաց բամը պետք է ենել։ Եթե մենք չդանինք, չծկենք մեր հոգեր Աստուծո առջև, երբեք դերը պիտի չգրնա մեզի խնամել։ Առաջին Պետրոս 5:7-ը գսե, ձեր ամեն հոգը ցկեցեք անոր վրա, որովհետև ան գոհոքած ես։ Անգլերեն թարգմանության մեջ շատ ավելի քերեցիկ է գսե, ան ձեզի համար հոգ կնե։ Ինքը հոգ կնե, Աստված հոգ կնե։ Ուրեմն փոխանակությունը պետք է գադարվի այստեղը, այս հարցին մեջ, որբեսի մենք կարենանք Աստուծո խաղություն ունենալ։ Ինչ է փոխանակությունը, մեր հոգերը դերոջը դալ եւ դերոջը խաղությունը առնել եւ մեր սրդերում մեջ ապրիլ եւ վայելել։ Մատթեոս 11:20-ի մեջ Հիսուս սկսե, եկեք ինձի փոլորդ, որ գհոգնիք ու բեռնավորված եք, եւ ես ձեզի պիտի հանգստացնեմ։ Ասիգա խոստում մնեն անգամ եւս։ Հիսուս կայնած է այնտեղը, պատրաստ է մեզ օգնելու։ Եթե չարդոնենք, ան մեզի պիտի չստիպե, որ հոգերնիս անպայման իր վրա ցկենք։ Ասիգա դերոջմեն ծևով մը մեզի փորձել է, թե մենք որչապ իրեն վրա վստահություն ունինք։ Աստված երբեք պիտի չսե, հիմա քու հոգերդ վրա այդ պիտի առնեմ, դուր ինձի այս վարգանից։ Ոչ, գսե, թուն որոշե քու հոգերդ ինձի տալ, եւ այնադեն ես պիտի առնեմ։ Ինչպես փրկություն Աստված մեգումը չբնթեր, գսե, թուրը փած է, փրկության ճամփան այս է, խոստովանե մեղքերդ, խոնարիր, դերը Հիսուս իբր քու դերը եւ փրկիչը ընդունիր, եւ քու մեղքերդ պիտի ներվին քեզ եւ ավդնական կյանք ունենաս։ Բայց դերը չսեր, հիմա պետք է աբաշխարես, թուրը գուտա միջոցը գպանա քեզի համար, բայց կծկե, որ թուն ընդրությունը ընես։ Եթե գուզես այսօր հոգերդ ձերբ ազատվիլ, պետք է ընդրես այդ հոգերդ դերոջը դանի։ Oswald Chambers, բոլոր ծադերուց ծանոթ է թերևս, շատ հոգևոր մարդմը, որ շատ հոգևոր կիրքեր կրած է, այսպես գսե, այսօր բաշարված ես փանովմը, գսե, բաշարված ես փանովմը, բաշարված, այսինքն քեզի շրջապատած է, եւ պատասխանը գուտա, միակ փանով, որ բաշարված պետք է լաս Աստուծո ներկայությունով է։ Ինչ մեծ ճշմարտություն։ Եթե Աստուծո ներկայությունով բաշարված ես, ոչ մեկ ուրիշ բան գնա քեզի բաշարել։ Եթե բաշարված ես փանովը, գիտես ինչ, պիտի խորիս ադոր մասին ամենադեմ, որովհետև շուրջը դե, եթե վարչեմ, աջ ցախ ուր նայիս խոն է, միշտ ադոր վրա պիտի մնացես, արդու, իրիգուն, նույնիս երազիտ մեջ պիտի դեսնես այդ բաշարված փանովը։ Իսկ եթե
Մենք բաշարված ենք Աստուծո ներկայությունով եւ գիտենք եւ գսկանք թե ինք մեր է դե ինչ կխորիկ պիտի լամեզի։ Աստուծո ներկայությունը մեզ ինչ պիտին է։ Պիտի դա խաղաղություն, որ մեզի բոլոր մտահոգությունները պիտի ազատե։ Մտասպաղությունները, որ ունինք, բոլորը պիտի վերցնե, որովհետեւ ինքը իր երկնային խաղաղությունը պիտի դա որ գսե բոլոր միտքերը։ Մենք չենք կնար Երևակայել, ինչպես կարելի է փոթորիկի մեջտեղ խաղություն ունենալ, բայց Աստված գուտա այդ խաղությունը եւ քիչ վերջ ավելի ստակ դինեմ, թե ինչպես կարելի է այդ մեգը։ Եվ Ջորջ Միլլերը, որ աղոտկի հերոս մը եղած է, այսպես ասած է մտահոգության մասին. Մտահոգության սկիզբը հավատքի վերջն է, եւ ճշմարիտ հավատքի սկիզբը մտահոգության վերջը։ Կարդամանկամ եվս հետևեցակ ինձի։ Մտահոգության սկիզբը հավատքի վերջն է։ Այն վարգյանին, որ կսկսինք մտահոգվիլ, հավատքը գան հետանա։ Եվ հագարակնալ, ճշմարիտ հավատքի սկիզբը գսե մտահոգության վերջն է։ Երբ հավատքով դերոջը կմոտենաս, մտահոգություններդ կպարադին եւ կերթան։ Ուրեմն ինչպես պիտի ենք այս մեգը։ Հիմա քաղնիկը գիծանք, ճամպագա, միջոց կա այս մտահոգությունները ազատելու։ Համարը գսե աղոտկով եւ աղերսանքով դերոջը դանին։ Աղոթե եւ խաղաղություն մի դա Աստված խաղաղությունը, որ ամեն միտքը քերի վեր է գսե։ Ուզես այսօր բագաս մտահոգվիլ, այնադեն ավելի աղոթե։ Շատ պարզ է։ Իսկ ես եթե շարունակ աղոթեմ ամեն բանի համար, երբեք մտահոգություն պիտի չունենամ։ Որովհետև եթե Աստուծո ներկայությունը գսկամ իմ շուրջս եւ գվայելեմ, գիտեմ նաեւ փամ Աստուծո մասին, որ ինձ այդ խաղաղությունը կտա, որ երբ որ իմ հոգս իրեն դանիմ, ինքը ինձ մի ավելի լավ գիտե իմ նույթս, որովհետև առաջին Պետրոսի մեջ կարդացին, ինքը արդեն մեզի համար հոգ կնե գսե։ Գիտե ինչ մեզի պետք է, գիտե ինչ մեզի համար ավելի լավ է, ավելի իմաստուն է մեզ մեմ, ավելի մեծ է, ավելի կարող է։ Եվ ես վստահ, եթե ըլլամ Աստուծո մասին, պիտի նաև վստահ ըլլամ, որ իմ հարցիս ալ ամենալավ պատասխանը պիտի դա, որովհետև իր ձեռքին ես հանցնեցի։ Ցկել հոգերդ իր վրա, քու մտահոգություններդ Աստուծո հանցնել եւ հավատալ, որ ինքը ավելի կարող է, քան ցուն։ Հոսե հարցը։ Մեր սրտին խրովության հիմը, ասի քիչ առաջ, կամ մեգում այդ հարցունինք, կամ Աստուծո այդ հարցունինք, որովհետեւ մեր հին մարդը մեր մեջ գլուխը կվերցնե գսե, ես ավելի լավ գիտեմ, քան Տեր Աստված։ Լավ մտածեցեք ձեր հարցերու մասին, եթե այսօր իմ սրտի մեջ նեղությունը հարց մը գա, որ քեզի վարգը բռնե, եթե Աստուծո ցերկերուն չես անցնած, ասել եթե ցուն գխորես, թե ցուն Աստուծո մեն լավ գնասնել այդ բանը։ Վերջագետ։ Ուրեմն սարկի սեղբայրը վերջ կսեք, ես շատ կսիրեմ։ Վերջ, ուրիշ փամը չի գա, ուրիշ լուծում չի գա։ Այսօր ցուն գվստահիս Աստուծո, որ քեզ մի ավելի լավը պիտի ունենք քո կյանքի համար։ Մեր հոգերը ցկենք, եւ այս մեր հոգերը ցկել Աստուծո վրա ընդրությունն է։ Գիտակ ծորեն հանցնել մեր հոգերը իրեն եւ արդոնել իրեն, որ ինքը գրե այդ հոգերուն ծանրությունը մեր վրայեն։ Ամենադժվար բանը, որ հավատացյալը միշտ կդիմակրավե Աստուծո վստահին է։ Աստուծո վստահելը, որովհետեւ մենք մեզի ավելի կվստահենք, քան թե Աստուծո։ Աստված շատ լավ գիտե մեր դգարը լալը։ Աստված ինքը մեզի ստեղծեց։ Ամեն մեկերնուս դգարությունները ծայրե ծայր, մանրամասնորեն գիտե, թե ինչ են։ Եվ Աստված, երբ որ մեզի գնայի բեռնավորված, Աստված շատ լավ գիտե, որ մենք իրեն պետք ունենք։ Որովհետև դեր գիտե, որ մեր փերերը, որ ունինք, մեր վրա գարենք, կգրենք, մեր զորութենեն ավելի մեծ են,
որ մենք չենք կրնարդանիլ, կերազանցեն մեր զորությունը, եւ միշտ պատրաստ է մեզի ցերկ երկընցնելու, որպեսզի եթե իր ցայնը լսենք, իրեն վստահինք, իրեն հանցնենք, ինքը առնի այդ բոլոր մեր հոգերը եւ ծանրությունները եւ ինքը դանի մեզի համար։ Աստված մեզի խոստում գտա, որ խաղաղությունը պիտի դա։ Եվ Աստուծո խաղաղությունը, որ ամեն միտքը քերի վեր է, պիտի բահբանե ձեր սիրտերն ու մտածումները Հիսուս Քրիստոսով։ Խաղաղության գանկ ապրիլը ընդրությունն է։ Երբեք այսօր մասին ուրիշ բան չխորինք։ Մենք պիտի ընդրենք խաղաղ գանկ ունենալ։ Ոչ մեկ բան գրնա մեզ մեր կողնալ այդ խաղաղությունը, որովհետև ադիգա պարակաները գախյալ չէ, շուրջի մարդոց մեջ գախյալ չէ, աշխարեն գախյալ չէ, այդ խաղաղությունը միան գուքա աստուծմե, որովհետև գսե անիգա է, որ պիտի բահբանե ձեր սրտերն ու մտածումները, այդ խաղաղությունը աստուծմե պիտի քան, աստուծմե պիտի քա այդ խաղաղությունը, եւ այս խաղաղությունը մենք ունենք, որովհետև աստուծո վստահություն ունենք, որ ինքը մեր ցանկերուն իշխանն է, որովհետև երբ որ մենք աբաշխարեցինք, մեր ցանկերը իրեն անցնեցին, գսելով՝ «Թուն եղի մեր ցանկին դերը»։ Եվ եթե գիտենք մեր ցանկին դերն է դե Աստված, գիտենք իր ով լալը, մենք երբեք մտահոգվելի բան չունենք։ Եվ Աստուծո խաղաղությունը պիտի բահբանե ձեր սրտերն ու մտածումները Հիսուս Քրիստոսով։ Այստեղը պիտի բահբանե փարը, որ գսե, զինվորական փարմն է, փուն հունարեն փարը, որ գխոսի բահագության կամ պաշտպանության թեդեր տնել։ Եվ երևակայեցեք վարգամը, եթե ունիս պաշտպանողներ եւ բահակներ շուրջդ ամեն կողմը, եւ ասոն քեզի համար գհսկեն, որ քեզի վնասը չի հասնի, ինչ լավ բան է այդ վիճակի մեջ լալ եւ գնաս հանգիստ կնանալ, գիտնալով որ պահպաններ կան եւ քեզի երբեք վնաս մի չի հասնի։ Աստուծո խաղաղությունը մեր սրտերը ու մտքերը կպահպանե, գսե այս խոսքը։ Եվ ադոր համար մենք բանեմը վախնալու պետք չունենք եւ բանիմը համար մտահոգվելու պետք չունենք։ Եվ որում միջոցով պիտի լայս մեկը գսե Հիսուս Քրիստոսով։ Գիտեք սիրելիներ, Հյուսիսային Ատլանտյան օվկիանոսի մոսը, Ատլանտյան օվկիանոսը ինքնին շատ ճյուրերը, ալիքները վայրակ են եւ միշտ փոթորիկներ կա եւ շատ զորավոր փոթորիկներ կլան Ատլանտյան օվկիանոսի մեջ։ Խաղաղան խաղ է, բայց Ատլանտյանը խաղաղ չէ, այլ համար Ատլանտյան տրաձենանունը։ Եվ նավերը, որ ճամփորդեն Ատլանտյան օվկիանոսի վրա, երբ որ այս փոթորիկները գուքան, այս հսկա նավերը այս ալիքներուն վրա գթավալին եւ գջոջվին, կարծես թե բզդիկ խալիկը ճուրին վրա, այդ հսկա նավերը, որ մենք կտեսնենք, գսենք ինչպես ասիկա ճուրին վրա գգնա, այդ նավերը ամենալ ճուրին հետ գդարվին ու գպերվին։ Բայց սարնալ լերերը, icebergs, որ նաև գտնվին Հյուսիսային Ատլանտյան օվկիանոսի մեջը, երբեք այդպես չեն դարուբերիր։ Այո, ալիքները գուքան գզարնվին, բայց իրենք ալ այդ ալիքներուն հետ գսահին և գմնան ինչպես որ են, և պատճառը շատ պարզ է։ Այս սառնալերերը, ինչ որ գտեսնենք մեր աչքերով, միան 1/10-ն է։ Այդ փոթորիկին մեջ տեսնված սառնալերին կլուխը միան 1/10-ն է։ 9/10-ը օվկիանոսին հատակն է, խաղաղ դեղը, և հոն հաստատ կնստի ճյուրին մեջ։ Եվ ադուր համար չի շարժիր, որքան այս նավերը այս փոթորիկի մեջ գերթան ու գուքան, հաստատ կգենան։ Եվ ասոր օրինակը, գամ թե բատ թասը այս է սիրեներ,
Եթե մեր ցանկերը Քրիստոսի մեջ են, Քրիստոսի մեջ հաստատված են, Քրիստոսով պաշտպանված են, Քրիստոս կբահբանե մեր սրդերը ու մտքերը, ինչ կխորիկ մեզի պիտի պատահի։ Մենք հանդարտ և հանգիստ պիտի գնանք մեր Տերը։ Ոչ մեկ փոթորիկ, ոչ մեկ հով, գայծակ, որոդում մեզի պիտի չաստե, որովհետև մեր ցանկերը բահված են Հիսուսի մեջ։ Եթե մեր ցանկերը բահված են Հիսուսի մեջ, ոչ մեկ փոթորիկ կգնա մեզի դերերն ես շարժել։ Եվ վերջնավորության այս խաղաղության քաղնիկին հետ Պողոս Առաքյալը մեզի մի քանի ուրիշ բաներ ալ գսել, որ օգտակար են, և այսօր կխորիմ, թե պետք է շեշտել, որովհետև հավատացյալներս ուրիշ դժվարություն մնալ ունենք մտահոգության հետ, հավատացյալները շատ անգամ ժխտական կդառնան, և ուրիշ բան ասեմ ձեզի, հավատացյալը իրավունք չունի ժխտական լինելու։ Ինչու՞, նայեցեք այստեղը, դե Պողոս Առաքյալը կբացատրի մեզի։ 8-ին 9 համարները գսե, «Վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ պատկարելի, ինչ որ արդար, ինչ որ անգերց, ինչ որ սիրալիր, ինչ որ բարի համբավով, ինչ որ արագինությամբ և ինչ որ քովելի է, ադոնց մասին մտածեցեք»։ Ինչի մասին մտածեցեք? Ձեր նյութերուն, հոգերուն, ոչ, Պողոս Առաքյալ ուրիշ բաներ գսե այստեղը, ասոնց մասին մտածեցեք գսե, ինչ որ սորվեցակ, ընդունեցիք, լսեցիք ու տեսակ իմ վրա, զանոն կրեք, և Հոսե դարձյալ գսե, և խաղաղության Աստվածը պիտի ըլլա ձեզի հետ, և որ ճշմարտության մասին կմտածեք, և որ շիտակի մասին կմտածեք, պատկարելի, արդար, անգերց, սիրալի, բարի համբավով բաներու մասին կմտածեք, հոն պիտի ըլլա Աստուծո ներկայությունը, և գսե խաղաղություն և խաղաղության Աստվածը պիտի ըլլա ձեզի հետ։ Անգամ ևս կտեսնենք, ով է հանցավորը, փոթորիկը, ոչ, Աստված, ոչ, հանցավորը ով է, մենք ենք։ Ինչու՞, որովհետև կմտածենք, որ հիմա հիվանդություն ունեցա, վաղը պիտի մեռնիմ։ Այս քնությունը ցախողեցա, վերջացավ, կյանքս վերջացավ։ Այդպես է, սխալ բան մսի մինչև հիմա։ Սիրեներ, ժխտական կյանքը հոգևոր անձին մեջ դեղ չունի։ Վարգամը ետ երթանքին դագրանը, 12 լրտեսները, որ կացին Քանանու երկիրը լրտեսելու։ Այս 12-ին 10 լրտեսները գետրոնացան այն երկրի մեջ գտնվող հսկաներուն վրա։ Երբ որ կացին, ինչ տեսան առաջին անգամ, հսկաներ։ Հսկաներ և իրենք իրենց մարախներու նմացուցին, grasshoppers, և վախով լեցվեցան։ Բոլոր այն բաները, որ Աստված իրենց ասած էր, ամբողջը գարձես թե մեկ վարգանի մեջ անհետացան, որովհետև տեսան հսկաներ և ասին մասոնք մեր վրա գողեն մարախի պես մեզի գճզմեն։ Ինչ ասած էր Աստված իրենց։ Թվոց 14-ինը, «Այն երկրին ժողովուրդեն մի վախնակ, քանզի անոնք մեր գերագուրն են, անոնց ապահովությունը կացած է իրենց վրայեն, ու դերը մեզի հետ է անոնցների վախնակ»։ Ասիկա Քաղեփի և Հեսուի խոսքերն են, որ դերը իրենց խոստացած էր, որ այսպես պիտի լա, ավասիկ ժողովրդին կհայտնեն և գսեն, թե այս բաներուն վրա կետրոնացեք։ Այս հսկաները մեր Աստված մեզի գերագուր տվավ գսե, անոնց ապահովությունը կացած է իրենց վրայեն, ու դերը մեզի հետ է, անոնց մեր մի վախնակ։ Ինչ պատահեցավ այն ժողովրդին, որ այս 10 լրտեսներում մտի գրավ։ Ինչ եղան։ Ավելի լավ բարմ գուզեի գորգորդա, գիտեմ չգրցան մտնել։ Ինչ եղան անապատի մեջ։ Ինչ եղան անապատի մեջ։ Մերան։ Շնորհակալ եմ, չի գործվեցան անապատի մեջ, Աստված իրենոն սպահեց, անապատի մեջ մերան, քիչ առաջ ինչ ասի, մտահոգությունները մինչև ինչ կգնան ընել, սպանել մարդու, այս մարդիկը
իրենց վախեն, իրենց մտահոգություններն առանց չգրցան Աստուծո վստահել, Աստուծո խոստումներուն եւ անաբադի մեջ կսե մերան, անոնց մեն միայն Հեսու եւ Քաղեբ մտան խոստացյալ երկիրը։ Ինչ խղճալի վիճակ։ Արդյոք այս թիվը շատ մեծ է, փախտադությունը այդ չափ մարդ է, 1 միլիոնի չափ մարդ կար գսե, միան երկու հոգի։ Ես խորիմ թե ոչ, այսօր նույնն ենք մենք հավատացյալներս, նույնքան մտահոգ, նույնքան վախկոտ, նույնքան չվստահող Աստուծո, եւ եթե այդ է, ուր պիտի հասնենք։ Կգարտանք նաեւ Դավիթի մասին, որ հովիվ մներ, բզդիկ, բադանիմը, եւ քնած ճակատամարդը իր եղբայրներուն տեսնելու, թե ինչ վիճակի մեջ էին, եւ հոն տեսավ, թե բոլոր իսրայելի բանակը կսոսկային, որովհետև Կողյատ անունով մարդ մը իրենց առջև ելած էր, որ շատ հսկա էր եւ կսպառնար իրենց։ Եվ այս բանակն ալ դեսան հսկա թշնամինը, բայց Դավիթ այնպես չտեսավ հարցը։ Դավիթ տեսավ բզդիկ թշնամինը իր մեծ Աստուծո առջև։ Եվ առաջին թակարած 17:26-ի մեջ նայեցեք ինչ կսե։ Այս անթլփատ փղշտացին ով է, որ կենթանի Աստուծուին զորքերը կնախադե։ Եվ հետո առաջին Սամուել 17:45-ի առաջին թակարած 17:45-ը կսե։ Ես զորության դերոճը Իսրայելի զորքերուն Աստուծուին անունովը քեզի գուքամ, քեզի ասիկա Կողյատին կսե։ Գտեսնեք սիրելներ, մենք մեծ Աստված ունենք, ամենազոր, ամենագալ հզոր Աստված ունենք։ Պետք է այս ճշմարտությունը մենք մեր մեջը խորինք եւ մտածենք։ Երբ որ միտքդ փամը գուքա եւ քեզի կսկսի մտահոգել, մտասպաղությունը կգրավե քեզի, սկսի ճշմարտության մասին խորին, այն խոստումները, որ Աստված տված է, ես քեզի պիտի ազատեմ, այս թշնամիները քու գերագուրդ պիտի անեմ, ապահովության ցեզի պիտի դամ այս երկիրը եւ անոնց մեի մի վախնակ, որովհետեւ ես ցեզի հետ եմ։ Այս բաներն է, որ ասոնց վրա պետք է գետրոնանանք, եւ նայեցեք ցեր գանկերը ինչպես պիտի հեղափոխվին եւ դարբեր գանկ պիտի ունենանք, խաղություն, լեցուն, յանքը։ Աստված խոստումներ տված է, եւ մենք պետք է այդ խոստումները մեր մտքերում մեջ վերաբրինք եւ խորինք եւ մտածենք։ Ինչ որ սորվեցակ, ընդունեցիք, լսեցիք եւ տեսակ իմ վրա զանոնք ըրեք։ Մողոսարակալ մեկ խոսքով գսե, երբ որ գխորիկ ճշմարիտին վրա, պատկարելին վրա, արդարին վրա, անգեղձին, սիրալիրին եւ բարի համբավով բաներուն, ինչ որ արագիրնչնով եւ քովելի է, այս բաներու մասին երբ որ խոսիկ եւ ձեր ցանկի մեջ այս բաները կորձի տնեք, գիտած եղեք, որ Աստուծո խաղաղությունը ձեր հետ պիտի լա։ Այս ինչ որ գիտեք ճշմարտությունները կորձի անցուցեք։ Ստիվ եղբայր ասկե երկու տարի առաջ շատ քերացիկ պատկամ դվավ այս հարթ նյութին շուրջ, որ մենք մեզի սուդերով չենք կնարը սպաղեցնել, սատանային սուդերով, սատանան գսե թուն դգար ես, թուն այսպես ես, թուն այնպես ես, չես կնար, այսպես, այնպես, բայց Աստված գսե իմ զորությունով ես ամեն բանի կարող ես, եւ գսե ես քեզի հետ եմ։ Ճշմարտությունը Երևան պիտի անես, որ հաղթողը լաս։ Առանց ճշմարտության չես կնար խաղաղություն ունենալ։ Այս բոլորը, որ Պողոս Սարակյալը մեր աչքին առաջ գտնի այսօր, Քաղեբի եւ Եսուի պես, Դավիթի պես հիշենք եւ կորձի տնենք, որպեսզի կարենանք մեր վախերեն ցերբազադիլ, որոնք նաեւ մեզի կդանին մտահոգության եւ մինչեւ նույնիսկ մա։ Որովհետեւ Աստված խաղաղության Աստվածը գսե ցեզի հետ պիտի լա։ Եթե Աստված խաղաղության Աստված է, սիրելիներ, կնշանակե թե ուր որ Աստված է, հոն խաղաղություն կա։ Ասինք պիտի բադե, մեզի պաշտպանե։ Եթե Աստուծո պաշտպանություն ունենք մեր շուրջը, ինչ պիտի լա հոն, Աստուծո ներկայությունը մեզի պիտի դա խաղաղություն։ Եվ այդ ակրկրական է, որ Եսայի մեջ կգարտանք Հիսուսի մասին գսե, խաղաղության իշխանը, որքան շիդակ։ Ինչ կնշանակի այդ մեկը, խաղաղություն
մեր սրդերու մեջ։ Եթե Հիսուս կպնագի քո սրդիդ մեջ, նաև խաղաղությունը պետք է պնագի քո սրդիդ մեջ։ Ինչ պիտի ենենք, ինչ պիտի ենենք այս մտահոգություններեն ազատելու համար, որտեղ միշտ կմտահոգվինք։ Ո՞ր մեկ վարգանի մը, որ մեկը քեզի մոդենա, ինչ կտեսնեք ու մեջը։ Մենք շատ կմտածենք, թե մարդիկ ինչ կխորին մենք մեր մասին, այնպես չէ։ Եթե ասի հակվիմ, ինչ պիտի ասեմ, եթե մանս ասպես ընեմ, ինչ պիտի ընեմ, եթե եղունքներս չներգեմ, կամ ասին չէ, կամ անին չէ, եթե ոտոս հին է, մարդիկ ինչ պիտի ասեմ։ Մենք գաբրինք մարդոց հաջեցնելու համար, ասեմ ձեզի սիրեներ, ամենամեծ դժվարությունը։ Հապա, եթե գուզենք մարդոց հաջեցնել, ինչպես գլավոր մենք մեզի ասենք, թե մենք Քրիստոսի հաջեցնենք այսօր կիչմը, որովհետև Քրիստոս կսե, ով որ իմ զավակս է, որում մեջ, որ ես կպնագիմ, խաղաղություն պիտի ունենա։ Եվ այսօր վարգանը մտածենք, թե մարդիկ, եթե մեզի տեսնեն, կտեսնեն խաղաղ անցմը, ոչ թե իրար անցած անցմը։ Ընդրություն ունենք մենք այսօր ունելու։ Եվ մեր ընդրությունն է խաղաղը լալը։ Ինչ պիտի ունենք, ինչ բան, որ մեզի գնեղ է, աղոթքով առնենք, Տերոջը ձեռքերուն հանցնենք։ Ինչպես պիտի օգնի Աստված, չեզի չեմ գնարսել։ Աստված կարող է ամեն գերբերով մեզի ունել, ինչ որ ամենալավն է մեզի համար։ Ինչ որ արդյունքը լավ է, չարության վստահ գրնանք լալ, որ լավակույնն է մեր յանքերուն համար։ Այս գիտնալով սիրեներ, այս ճշմարտությունը ընդունելով և հայտարարելով, մենք արդեն խաղաղություն գրնանք ունենալ։ Ասիկ ասել չէ, թե ինչ-որ գուզենք պիտի ունենանք, ձեզ ասեմ, շատերը գխորին, թե ասել է, թե Աստված ամեն բան ինչպես որ գուզենք կարգի պիտի ունենանք, ոչ երբեք, որովհետև ամեն բան, որ մենք գուզենք մեզի համար ամենալավը չէ անպայման։ Աստված երբեմն գործե տարբեր անհավատալի գերբերով, և բոլորն էլ մեզի մեր լավակույնն համար են, և վերջավորության բոլորն էլ մեկ բան կգրնամ ձեզի վստահեցնել, քո հունագություն մեզի պիտի տան, քո հունակ սիրտ ունենալ, ուրիշ քաղնիկը, որ թերևս սկալ ամիս այսօր մասին խոսիմ, որովհետև Thanksgiving-ը կմոտենա, քո հունակ սիրտը գուքա Աստուծո վրա վստահելեն, գիտնալով, որ ամեն ինչ, որ Աստված կուտավ և գնե մեզի, լավակույնն է և ամենալավն է մեզի համար։ Այսօր Աստված գիտե քո բարականերդ և կարող է քո կյանքիդ մեջ խաղաղություն բերել, թիմած այդ բոլոր մարդահրավերներուն, որոնք կթիմակրավես այսօր։ Աստուծո փափակն է, որ թուն խաղաղը լաս։ Եթե գուզես այս մեկը, աղոթե, որ Աստված քեզի նոր հերաբատկեր մտալ դժվար վիճակներու մեջ, որ թրագան Աստուծո ճշմարտությունները քու մտքիդ մեջ բերելով կարենաս թուն Աստուծո խաղաղությունը վայելել և ապրիլ։ Այսօր խնդրեդ Աստուծո մեջ, որ զորացնե քեզի իրեն վստահելու մեջ, և քու համարում իր զորության վրա ավելի վստահ ընե, որովհետև դժվարությունը հոն է, որ կամ Աստուծո չենք ճանցած, թե արքան Աստված որքան կարող է, կամ թե գիտենք Աստուծո կարողությունը, բայց չենք վստահ իր։ Երկուքի մեջ էլ պետք ունենք Աստուծո օգնության։ Եվ եթե այս երկուքը շիտակ ընթացքի մեջ դրվին, գիտած լինենք, որ Աստված կարող է մեզի խաղաղություն տալ, որովհետև իր փափակն է, որ մենք խաղաղություն ունենանք, որովհետև Հիսուսը ասաց. Խաղաղություն կուտամ ձեզի, այս է Տերոջը կամքը բոլորիս համար։